Մինչ Facebook-ը NASDAQ OMX-ի հարթակում իրականացնում է իր առաջին IPO-ն, NASDAQ OMX Armenia-ն բորսայում աշխատելու փորձը եւ կանոնները ներկայացնում է Facebook-ի պոտենցիալ օգտագործողներին, Երևանի պետական համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետի ուսանողներին։ Հրաչյա Գևորքյանը եւ իր համակուրսեցիները NASDAQ OMX Armenia-յում առաջին անգամ էին։ Նրանց ցանկությունն է դառնալ կապիտալի շուկայի գիտակներ եւ ակտիվ մասնակիցներ։ Հենց այդ նպատակով իրենց բուհում նրանք կազմակերպել էին ֆոնդային բորսա խաղը։ NASDAQ-ը աջակցել է նրանց ոչ միայն տեսական գիտելիքներով, այլև ընտրել է խաղի լավագույն մասնակիցներին եւ շնորհել վկայականներ։ Այս խաղը նախ տվեց մեզ բորսայի այդ շուկայի ընդհանուր մեխանիզմների պատկերացում, մեզ տվեց շատ փորձ կազմակերպչական առումով, որպես կազմակերպիչ, իսկ մասնակիցները ծանոթացան մոդիկի բորսական շուկայի մեխանիզմներին։ NASDAQ OMX Armenia-ի գլխավոր տնօրեն Կոնստանտին Սարոյանի համար խաղը առավել կարևոր է նրանով, որ այն կազմակերպել է հենց ուսանողների ցանկությամբ եւ գաղափարներով։ Իսկ ինչ սկզբունքով է NASDAQ-ն ընտրել լավագույն խաղացողին։ Շատ հստակ համակարգ է հաղթողներին, այսինքն ով ինչքան շատ փող աշխատեց, դա նշանակում է ում պորտֆելը, որ ավելի արժեքավոր եղավ, գումարային ցավալով ավելի մեծ եղավ, նա էլ հաղթեց, այսինքն դա շատ օբյեկտիվ չափանիշ է։ Կոնստանտին Սարոյանը խոստացավ ուսանողներին ապագայում եւս աջակցել խաղ կազմակերպելու գործում։ Նա քաջալերեց նրանց հաջորդ անգամ ստեղծել թեստային օնլայն միջավայր եւ խաղալ NASDAQ-ի հարթակում։ Լիլիթ Ասլանյան, Նարեկ Գալստյան, ArmNews։